Ախպերգական դեպք Երևանում տաքսի ուղևորը մեքենան կայանել է տվել Կիևյան կամրջի վրա և իրեն կամրջից ցած նետել։ Շամշյան քոմը գրում է, այսօր մարտի 21-ին ինքնասպանության դեպք է տեղի ունեցել Երևանում։ Ժամը 06:50-ի սահմաններում ոստիկանության Մաշտոցի բաժին ահազանգ է ստացվել, որ Կիևյան կամրջի տակ տղամարդու դիկա։ Ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, օպերատիվորեն ժամանել են ոստիկանության Մաշտոցի բաժնի օպերատիվ խումբը, բաժնի պետ Անդրանիկ Շահբազյանի գլխավորությամբ։ Ժամանել են նաև Հայաստանի Հանրապետության ոստիկանության Պարեկային ծառայության Երևան գնդի առաջին գումարտակի առաջին վաշտի պարեկները, գումարտակի հրամանատար Արամ Դադոյանի, վաշտի հրամանատարի ժամանակավոր պաշտոնակատար Արմեն Մկրտչյանի գլխավորությամբ։ Տարածքը սահմանազատել են նույն վաշտի պարեկներ Խաչատուր Միրզաջանյանն ու Նվեր Մուրադյանը։ Ահազանգով ժամանել են նաև Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Աչափնյակ և Դավիթ Հաշեմ վարչական շրջանների քնչական բաժնի խումբը, հատկապես կարևոր գործերով ավագ քննիչ Ժորա Սարգսյանի գլխավորությամբ։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը պարզում են մահացածի ինքնությունը։ Մինչ կժամանային ոստիկաններն ու քննիչները, պարեկները պարզել են, որ մահացածը, ով տաքսու ուղևոր է եղել, տաքսիով եկել է ու կանգնել կամրջի վրա, դուրս է եկել ավտոմեքենայից և իրենց հաց է նետել կամրջից։ Նշված տաքսու վարորդն ու նրա ավտոմեքենան պարզաբանման նպատակով տեղափոխվել են ոստիկանության Մաշտոցի բաժին։ Նյութի աղբյուր՝ Լուրեր 24 online։